Իր երեսնամյա պատմության ընթացքում Ռուսաստանում շատ սիրված և հեղինակավոր Սանկտ Պետերբուրգի պալատներ միջազգային երաժշտական փառատոնն առաջին անգամ 3 բացառիկ համերգային ծրագրերով հանդես կգա Հայաստանում։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Մարիա Սաֆարյանցը խոստանում է, հունիսի 16-ից 23-ը Երևանում իսկական երաժշտական հրավառություն է լինելու։ Երևանի տարբեր երաժշտական հարթակներում հանդես կգան դասական երաժշտության և օպերային բեմի համաշխարհային առաջնակարգ աստղեր Իտալիայից, Ռուսաստանից և Հայաստանից։ Փառատոնը, որին 90-ականների սկզբին հիմնել է Կոնստանտին Օրբելյան կրտսերը, սկսած 1997-ից ղեկավարում է հայազգի տաղանդավոր ջութակահար Ռուսաստանի վաստակավոր արտիստ Մարիա Սաֆարյանցը, ասում է, մշտապես ձգտել է, որ փառատոնում ներկայացված լինի հայկական երաժշտական ներուժը, քանի որ հայերը բնատուր երաժշտական տաղանդներ են։ Сколько делаю фестиваль, больше всего артистов из Италии, из Армении. Որքան որ ես ղեկավարում եմ փառատոնը, առավելապես երաժիշտներ են հրավիրվում Հայաստանից ու Իտալիայից, ոչ միայն այն պատճառով, որ իմ երակներում հայկական արյուն է հոսում, այլև որովհետև Հայաստանը շատ երաժշտական երկիր է եւ այստեղ հրաշալի ձայներ կան։ Փառատոնի առաջին հայաստանյան համերգաշարն ակտիվ գործակցության և տևական ջանքերի արդյունք է։ Մեկ շաբաթում 3 խոշոր նախագծերով փառատոնի աստղերը կներկայանան հայ երաժշտասերների գնահատմանը։ Փառատոնի հայաստանյան գործընկերներն այս գործակցությունը դասական բարձրակարգ երաժշտության միջոցով ճիշտ արժե համակարգ և ճաշակ ձևավորելու հրաշալի հնարավորություն են համարում։ Յուրաքանչյուր նման դասական փառատոն, եթե կարողանա մեր բնակչությանը և երիտասարդությանը հատկապես հաղորդակից դարձնել, որպեսզի նրանք գան, լսեն դասականը, դա առաջնային և ամենակարևոր բանն է, և ես փառատոնը ինձ համար հենց այդ ներքին բովանդակությունը դա է, որ ես հույս ունեմ, որ մեր կարողանանք հետաքրքրություն առաջացնել լսարանի շրջանակներում, որպեսզի իրենք գան և մասնակից լինեն նաև մեր դասական համերգներին։ Համերգաշարը կմեկնարկի հունիսի 16-ին Զվարթնոցում Տիգրան Մեծի Մետամորֆոզները միջազգային մեծամասշտաբ նախագծով։ Պետերբուրգյան հայտնի ռեժիսոր Արկադի Ղևոնդովի բեմադրությամբ Միխայլովսկի և Մարինյան թատրոնների մենակատարները, իտալացի հայտնի կոնտերտենոր Աուրելիո Սկյավոնին, դիրիժոր Քրիստիան Դելիզոյի ղեկավարությամբ կմարմնավորեն Տիգրան Մեծին, Կլեոպատրային, Միհրդատին և մյուս պատմական կերպարներին։ Հատուկ այս նախագծի համար Նեապոլիտանական երաժշտական գրադարանը տրամադրել իտալացի երաժշտական հսկաների Վիվալդի, Սկարլատի, Պերգոլեզի օպերաների բացառիկ նոտաները։ Նրան իսկապես համարում էին արքայից արքա։ Ինչու էր Տիգրան Մեծի կերպարն այդպես գրավում բարոկո դարաշրջանի մեծ կոմպոզիտորներին, որոնք 25-ից ավելի օպերաներ են գրել այդ թեմայով։ Դա շատ վառ միֆոլոգիա է և անչափազանց տպավորիչ կլինի Զվարթնոցի պատմական միջավայրում։ Եվ արդեն հունիսի 18-ին Երևանյան օպերայում Ֆյոդոր Շալյապինի Հոբելյանին նվիրված համերգային հատուկ ծրագրով և հունիսի 23-ին Խաչատրյան համերգասրահում կայանալիք դասական գալա համերգով կեզրափակվի Սանկտ Պետերբուրգի պալատների հայաստանյան նորամուտը, բայց փառատոնի ղեկավարն ու հայաստանյան գործընկերները լիահույս են, որ սա ընդամենը մեծ ճանապարհի սկիզբն է լինելու։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։